Ինձ մեկ-մեկ գիտեք ինչն է զարմացնում, այս մարդիկ ինչի Ուրմիա լճի մասին չեն խոսում։ Որտեւ եթե հայրենասիրության մասին է խոսքը, ես որ Երևանում էի ապրում 4 տարի, փոքր ժամանակ, դպրոցում հայոց պատմությունը որ սովորում էինք, ես շատ լավ հիշում եմ, որ մեզ պատմում էին հայկական լեռնաշխարհը, որը միավորում է երեք լիճ՝ Սևան, Վան, Ուրմիա։ Հիմա ինձ զարմացնում է, այս մարդիկ ինչի են հայրենասեր մենակ Ադրբեջանի եւ Թուրքիայի հանդեպ, բա Իրանի հանդեպ ինչի հայրենասեր չեք։ Ասեք էլի։ Դե եթե ասել է, ասեք։ Ինչ խնդիր։ Ասեք, հարգելիներ։ Հայրենասեր չեք։ Հա, այդ, հա, չէ, այդտեղ դուք պրագմատիկ եք, ոնց, իհարկե, մենք Իրանի հետ լավ հարևաններ ենք, մենք չենք ուզում վատթարացնել հարաբերությունները, վտանգավոր է առնվազն դա անել։ Կներեք, բայց Թուրքիայի դեմ վտանգավոր չէ, Ադրբեջանի դեմ վտանգավոր չէ։ Բևեռի դեպքում արդեն ավելին ասեմ, Վրաստանի դեմ վտանգավոր չէ։